Տեսանյութում երևում է, թե ինչպես են գնացքի հերթ կանգնում քաղաքակիրթ մարդիկ։ Սկզբում սպասում են, որ իջնողները դուրս գան, որ իրենք ներս մտնեն։ Հաջորդ տեսանյութում պատկերված է մեկ այլ երկրի գնացքի հերթ, որտեղ ներս մտնողները խանգարում են դուրս եկողներին։ Հիմա եկեք տեսնենք, թե որ խմբին են պատկանում Երևանի վարորդները։ Այստեղ ես նկատում եմ, որ խաչմերուկը ծանրաբեռնված է։ Թեև 4 վայրկյան ժամանակ ունեմ, բայց մուտք չեմ գործում խաչմերուկ։ Դեղին լույսի պայմաններում սև մեքենան մխրճվում է խաչմերուկ և մնում է այնտեղ։ Խաչմերուկի կենտրոնը զբաղեցրած մեքենաները խանգարում են խաչվող փողոցի երթևեկությանը։ Կանաչ լույսի ժամանակ ես սպասում եմ, որ խցանումն ազատվի, ինչպես գրված է երթևեկության կանոնների մեջ, բայց իմ աջ կողմի երկու էլեկտրական մեքենաները մուտք են գործում խցանված խաչմերուկ։ Իրենց հետևում է երրորդ մեքենան։ Եթե ես և իմ հետևում կանգնած մեքենան նույնպես մուտք գործեինք խաչմերուկ, առաջանալու էր նույն խցանումը, բայց այս պարագայում խաչվող փողոցի երթևեկությունը չի խաթարվում։ Հաջորդ կանաչ լույսին ես բարեհաջող անցնում եմ չարաբաստիկ խաչմերուկը։